se bo amen. Sireni havadalcanen parin zargazar kolori. Asmaz da poray zargazar da la kolori samar. Khagavutyan shirchanma, khagavutyan zamanagma ur men Kristosi khagavutyuna midyunenan yev adov abrink, yev adov snanink, yev kolori bashken khagavutyun. Zargazart այս գեղեցիկ բարը բուկա ձաղիկ բարը, քանի որ արմավերիներով, ցիտենյալ ջուրերով, բոլոր ժողովուրդը գերչակի Քրիստոսը իբր իր տակավորը և իրենց ամեն ունեցածը իր առջև գտնե, որպեսզի ինքը դնորինե։ Այսօր սիրելիներ, դոնրն է Քրիստոսի Երուսաղեմ հաղթական մուտքին։ Երուսաղեմ գնշանագե խաղաղության տղա և պրայեցնել լեզվով, որ իր յանքին մեջ, իր բալության մեջ բնա խաղաղություն ջերսած, դեպետ անուրը վրան է, Երուսաղեմ խաղաղության տղա, և որ մեր կիսը դեգը գելեք Աբրահամը ընդունելու գսես ու գիրկը ան Երուսաղեմի տակավորը և կհանաներ։ Եվ այդ կարակին իմաստը խաղաղություն պերելն էր ամբողջ աշխարի։ Սակայն ինչպես որ լավ գիտենք բալբուտենել, բնավ երբ է։ Երուսաղեմը խաղաղության կարակ չէ եղած։ Ադոր համա Հիսուս ըսաց էր ավետարանի մեջ։ Երուսաղեմ, Երուսաղեմ, Տուն որ գողորես և կսպանես մարգարենները, չգիտցար խաղաղության ժամանակը, չգիտցար այցելության ժամանակը, և միշտ խարխապեցար խավարի մեջ, չգիտցար լույսը, որ կեսի եկավ, և սպանեցիր բոլոր անոն, որ ասուծո անոնով եկավ, և լացավ Քրիստոս Երուսաղեմի վրա։ Եվ այժմ գտեսնեք Քրիստոս գմտնե հաղթական երբով ամենայն համեստությամբ Երուսաղեմ քաղաքը, որպեսզի բոլորիս հասկացնեն, թե ինքն է մեր ճշմարիտ և հարազատ խաղաղությունը, ուրիշ չպնդրենք սիրելիներ, խաղաղություն չեք կրնարկել, եթե ոչ Քրիստոսի մեջ, որ եղավ խաղաղության թակավոր։ Եվ մտնելու ժամանակ Երուսաղեմ անշուշտ հեծած ավանագի վրա, քանի որ այս շրջանին ընդհանրապես մեծ թակավորները ցյուն վրա գերեզմանին, կամ անոնք, որոնք պատերազմի կերտեն ցյուն վրա գերեզմանին, բայց անոնք, որ ուզեին խոնարհաբար մտնել, և Քրիստոս ուզեց խոնարհաբար մեզի տաստալ խոնարհության, սապկացեք այդ ավանագի ինձի բերեք, չսապ ինձի կացեք ցիպերեք, հեշտագներ կողիշն է ինձի ծարայել։ Քանի որ Աստված աշխարհ եկած է, մատնացած է, որպեսի ծարայել, որպեսի խոնավ ծարալ լար, որպեսի արնել իր վրան մեր մեղքերը, մեր ճարճարանքները, ինչպես է Եսայի մարգարենս է 57-րդ գլխում մեջ, ինք եկավ և առավ իր վրան մեր բոլոր հանցանքները, հանցագործությունները, մեղքերը և ինչ որ մենք հրած ենք իր բրմարդի, որպեսի մեզի նոր գյանքմը դա։ Ինք եղավ նոր ատամը, ինք եղավ նոր ստեղծագործությունը, ինք եղավ նոր ճանապարհը, գյանքը, հարությունը, թուրը, ուղիղը, ինք եղավ մեր կրկությունը։ Սիրելիներ, մտավ խոնարհաբար Երուսաղեմ, և բոլորը գաղաղագեին և գսեին, ով սաննա Դավիթի որդի, ով սաննա դու մեզ ազատել, ով սաննա է նշանակե, դեր դու փրկել, դու մեզ ազատել, ինչ է պետք ազատել Քրիստոսի զիրեն, ինչ է պետք ազատել, հրոմեական իշխանությունը, ինքը բնավ երբեք, չուզեց Դավիթի կաղապարցրանալ, ինչը սավ ես խաղաղության գուկամ այս աշխար և խաղաղություն ուզեմ հաստատվի աշխարի վրա։
Եկա որպեսի ինքը թակավորը լար մեր հոգիներում, մեր դուներում, մեր երեխաներում, մեր զավակներում, մեր ընտանիքներում, որպեսի ուր որ ինքը մտնե, հոն խաղաղություն դիրե, հոն իր պայծառասիրություն դիրե, հոն համերաշխություն դիրե, հոն ողորմություն դիրե, հոն կուրկուրան դիրե, և հոն միմիան համակսեր ընդա։ Այս եղավ Քրիստոսի նպատակը, այս եղավ Քրիստոսի տեսիքը, եղավ խաղաղության իշխան, եղավ խոնարհության խորհրդանիշ, որպեսզի բոլորս իր մեջ խոնարհություն սորվի, սեր սորվի, եղբայրություն, եղբայրասիրություն սորվի։ Եվ հրեաներ երեսին, այս մանուկները գաղագեն ենց ես տողլերեն այլերս, կրուխրիս կնած, ինքը սավ կումիս գետելերեն կարերը գիհի աղաղագեն։ Եվ հոն ինքը գնշեր անշուշ այն խոսքը, որ հիշատակված է Սաղմոս Թերոթի մեջ, որ երեխաները և փոքրիկները միշտ Աստված կպարապանեն։ Սիրելիներ, մենք այսօր եկեղեցի եկած ենք մեր զավակներով, բոլորս էլ մեր զավակներում մոմեր գտնեն, գամ տեղներ գտնեն, գամ արմավինի ձարեր գտնեք մեր ձեռքը, գամ ջուղեր, գամ ցիտենյալ ջուղեր, որպեսզի մենք կար աղաղակենք Քրիստոսի և ասենք, ով սաննա, մեզ բրգի, մեզ ազատություն դու, մեր մեղքեր են, մեր գաբանքներ են, մեր խավարային օրեր են, որպեսզի դու խաղաղությունը միշտ ընդամեր հետ։ Այսօր պետք է ավարտենք մասնավոր կերպով մեր փոքրիկներուն համար, մեր սիրելի զավակներուն համար, մեր ընտանիքներուն համար, որպեսզի Աստծո օրությունը միշտ իրենց վրա ընկնի։ Մենք շատ լավ գիտենք, որ մանուկները, փոքրիկները սիրելիներ եղած են Քրիստոսի, և ինքը սա, եթե մանուկներու պես չթարնար, չեք կրնար և ինքի արքայության արժանանար։ Այսինքն մենք բոլորս գործված ենք և գարչված, որպեսզի մանուկներ դառնան մեր ամենօրյա կյանքում, բարձ, խոնարհ, ողորմած, մարդասեր և կուրկուրացով, որ կիներս կալ ուրիշներուն են, որ կիներս կալ Քրիստոսի նման, որ Քրիստոսի նման մենք կալ նաև մեր եղբայրներուն, մեր քույրերուն, և անոնց մենք կալ ողորմություն ունենան, սերում ունենան, կուրկուրանք ունենան, անդարբեր չտան։ Սիրելիներ, գաբրինք ընկերության մեջ, որոն ամենամեծ մեղքը, կամ եթե չեմ գիտեր, եթե մեղքը կսկացվի այլևս, անդարբերությունն է։ Հնամ երբեք չեմ ուզեր սկալ ուրիշներում է։ Հնամ երբեք չեմ ուզեր, որ ուրիշները իմ հանքիստս խանքարեն։ Ուզեմ հանքիստ ապրել։ Ուզեմ, որ ես իմ միան լատում, ուրիշները ինչ լատում է։ Բայց Քրիստոս Աստված, եթե որ մեզ ստեղծեց, ստեղծեց որպեսի հետը ապրին, զինքը պարապանեն, և մեր եղբայրներուն հետ եղբայրասիրության ապրին, համերաշխության ապրին, սիրով ապրին, որպեսի երկինքի արքայությունը հաստատվի իր անունով, և այսպեսով մենք իր պարքը միշտ երկենք և աղոթենք։ Սակայն դժբախտաբար մենք մեղքով հերացանք, ասում են, եղան անձնասերներ, եղան ինքնավաշտներ, որոնք միմյան իրենք իրենց կմտածեն և հերացանք Քրիստոսի խոսքը։ Այսօր օրն է սիրելիներ, որ բոլորս էլ ամաշխարհենք, որպեսզի բոլորս էլ դառնանք դեպի Քրիստոս, որ աղբյուրն է մեր կրկության և մեր երջանկության և մեր խաղաղության։ Այսօր մեզի Քրիստոս իր ձեռքերը կփանա, և գսեր բոլորիս եկեք, դուք բոլորդ, որ ձանրապեր նված եք մեղքերով, դժվարություններով, թյուրիմացություններով, անհասկացություններով, և ես ձեզին հանքիստ պիտի դան։ Ինձ մեզ եղեք սիրելիներ, գսեր Քրիստոս, հեզ և խոնար։ Մենք կոչված ենք այսօր սիրելիներ, որպես Քրիստոսի նման, հեզ և խոնար նման, և ոչ թե կորոզ և բար, որպեսզի իրեն ավելի մոդենանք։ Եվ մեր նպատակը կյանքին իրեն պես դառնալն է, իրեն նմանին է, քանի որ բոլորս էլ իր պատկերի համաստայն ստեղծված են, բայց կմնա մեզի նմանին իրեն ամենով,
Ուրեմն մեզ մենք բարձրի սիրելիները, որ քիչ մզողությունները են։ Մեր ամսին վրա աշխատին, որպեսզի ձեր բազալվինք մեր գաղափներն, մեր մեղքերը և ավելի մոտենանք Քրիստոսին։ Դժվար է սիրելիները, մեղքերը ձեր բազալվինը։ Երբ որ մենք վատ ուրախություններ ունենք, վատ սովորություններ ունենք, որ ամեն օր կկատարենք, դժվար է հիանալ անգել, ինչպես ստախոսությունը, կողությունը, ասուծու անունը, բարակ դեղ կործածելը, երբ որ եկեղեցի չեր տան, կամ երբ որ ասուծու անունը բարակ դեղ կարնել պետերաները, կամ երբ որ լավ չվարդի դիշտերը, աս բոլորը, երբ որ գտայնան ամենօրյա բաց ուրախություններ, շատ դժվար է անոնցն է ձեր բազալվին։ Միմյան Քրիստոսի շնորհքով և օգնությամբ մենք կգնանք ձեր բազալվին։ Այսօր Քրիստոս Երուսաղեմ գտնե, մենք կար ալոր հետ, եկեք մենք սիրելիներ։ Եվ այն որ գերեվի Քրիստոսի հուսախակ չմնա, հանի որ Քրիստոս ինքն է հաղթության թուրը, ինքն է հաղթության ճանապարհությունը, ինքն է մեր բնությունը, ինքը մեզի ճամփացույց կուտա, գպավե մենք կար ոտքի ելնեն և կարենք ալոր ետևեն, առանց վախնալու, մի վախնակ սիրելիներ Քրիստոսը։ Քրիստոսը բարի հովիվ է, Քրիստոս ողորմած է, գներեն ազի, երբ որ զղջանք մեր մեղքերում վրա։ Եվ երբ որ մենք ներենք իրարու հանդեպ կործված մեղքերը, այն ադեր ինքն էլ ողորմած գնա, ինքն էլ մարդասեր գնա ինքը մեզի ողորմի և գներեն մեր կործած բոլոր մեղքերը։ Սիրելիներ, այս շաբաթը Սուրբ շաբաթն է, այսօր համար գամբանենք զայն ավագ շաբաթ, որում ընթացքին բոլոր Քրիստոսի ամենակարևոր դեպքերը կբադահի։ Ավագին շաբաթի օրը անշուշտ պիտի լվար ոտքերը արաքյաններում, և հետո պիտի օրհնե հացը և գինին, որպեսզի դառնան մարմինը և արյունը Քրիստոսի և Սուրբ հաղորդությունը մեզի կհանցնեն։ Ավագ ուրբաթ օրը պիտի խաչվի մեզի համար, մեր մեղքերուն համար, և խաչին վրայեն իր գողեն պիտի ելնե արյունը հաղորդության նշանը, և ջուրը մեր մկրտության նշանը։ Իսկ շաբաթ օրը երեկոյան արդեն Քրիստոս հարյուրի մերելով պիտի եկենք, քանի որ Քրիստոս մեր մեզի հարությունը դա ինչպես ինքը հարություն արավ։ Սիրելիներ, Քրիստոս մեզի ճամփացույց կուտա, մենք ամոր հետևին և հարաբանենք Հայրը, որդին և Սուրբ Օգին, այժմ և միշտ, և ապիդյանս ավիդենից։ Ամեն։